տեսնելու ջամփաթի ինչ ենք անում թուղթը այսինքն սպասի բաժանում ենք երկու մասի երկու հավասար մասերի քա քարակուսիների քարանկյունների այսինքն ենք անում դրանք կանեմ չէ պետք չի մենք դա կովեր կանեմ չէ՞ բալի մեզ պետք են 6 հատ հավասար քարակուսիներ երանգյուն չինք հեսա քարակուսի է դառնալու մեկ դո բոլորը պատրաստեն եւ ինքան են հետո Ես վերցեցինք, այսենց քարակուսիները։ Նորից սենց մի հատ ինչ ենք անում։ Ծա ծալում։ Դու կարող ես ծալես։ Ահա, ես մի հատ դեմ մի հատ ծալի։ Ուրեմն կտրտում ենք 4 հատ։ Բաս։ 2 3 Լավ, 5 հատ եղավ, ոչինչ, չէ՞։ 4 հատ։ 4 հատ եղավ։ Հետո ինչ ենք անում։ Կպցնում ենք մի հատ այս կողմ։ Մի հատ սենց ենք կպցնում։ Դե դի ես ամոմ ասա։ Մի հատ ես կոմ ես կպցնում։ Հա դե դու մամոր։ Դե կպցնում։